Սիրալ ձեզ հարգելի մասնակիցներ, մենք այսօր հավաքվել ենք քննարկելու մի շատ հետաքրքիր գիրք, ֆրանսիացի փիլիսոփա Ժակ Ռանսիերի «Անգետ ուսուցիչը», մտավոր ազատագրման 5 դաս գիրքը։ Գրքերի քննարկման ծրագիրը իրականացվում է Գալուստ Գյուլբենկյան հիմնարկության աջակցությամբ, և ուզում ենք նաև շնորհակալություն հայտնել Միրզոյան գրադարանին մեզ այս հարթակը, այս միջավայրը տրամադրելու համար, և իհարկե շնորհակալություն Ալիք Մեդիա Հայաստանին մեր հանդիպումները տեսանկարահանելու համար։ Գիրքը հրատարակվել է 1987 թվականին, վերջ մի քանի տարի առաջ թարգմանվել է հայերեն, և վերաբերում է կրթության փիլիսոփայությանը, և բավականին հետաքրքիր հեռանկարներ է բացում մանկավարժության համար և ընդհանրապես կրթությունը վերաիմաստավորելու համար։ Ես Ավետիք Մեջլումյանն եմ, Հանրային Քաղաքականության ինստիտուտից, մեր կազմակերպությունը իրականացնում է գրքերի քննարկման այս ծրագիրը, և ինձ հետ այսօր այստեղը Միշատ Հադևոսյանը, մանկավարժական գիտությունների թեկնածու և կրթության ոլորտում բավականին ակտիվ մի անձ։ Շնորհակալություն Ավետիք, ողջույն բոլորին, նաև շնորհակալություն, որ այսօր ժամանակ եք գտել մասնակցելու այս կարևոր գրքի քննարկմանը։ Սկզբի համար կուզեմ մի փոքր պատմել հեղինակի մասին, Ռանսիերի մասին, ով ժամանակակից քաղաքական փիլիսոփայության նշանավոր դեմքերից մեկն է։ Իր հետ ազոտությունները ընդհանրապես կենտրոնանում են և իր բազմաթիվ աշխատությունները կենտրոնանում են 19-րդ դարի և 20-րդ դարի բանվորական շարժումների վրա։ Եվ այստեղ է, որ մենք կարող ենք տեսնել, որ իրեն հետաքրքրում են հատկապես հավասարության, արդարության սկզբունքները, և իմ կարծիքով այս գիրքը նաև իր այդ գաղափարների արտացոլանքն է։ Ռանսիերը Ֆուկոյի հետևորդն է համարվում և իր աշակերտներից, և այդ է պատճառը, որ բավականին քննադատական հայացք ունի ուժային կառույցների, հիերարխիկ հարաբերությունների նկատմամբ, և կարծես թե կարմիր թելով սա ենք նաև տեսնում գրքի մեջ, և որ հարցականի տակ է դրվում ֆորմալ կրթական հաստատությունների դերը, ոչ ֆորմալ ուսումնական հաստատությունների նկատմամբ։ Գրքի գլխավոր հերոսը պատմական մի կերպար է, որի մասին կուզեի մի փոքր խոսել։ Նրա անունը Ժակ Օթո է, ով 18-րդ դարի ֆրանսիական հեղափոխության, այսպես ասած, ներկայացուցիչներից և դեմքերից մեկն էր, և հետաքրքիր մի դեպք է տեղ ունենում Ժակ Օթոյի կյանքում։ Որոշակի հանգամանքներից ելնելով նա աքսորվում է և հայտնվում է մեր իրավիճակում, որտեղ պետք է դասավանդի մի բան, որը նա չգիտի։ Եվ միգուցե այստեղից էլ արդեն պարզ է դառնում, թե ինչու է գիրքը կոչվում «Անգետ ուսուցիչը»։ Եթե տեխնիկական տեսանկյունից նայենք, գիրքը բաղկացած է 5 գլուխներից և ավարտվում է մի հետաքրքիր հարցազրույցով, «Անգետ ուսուցիչի արդիականությունը» թեմայով, որտեղ որ հարցազրույց է Ժակ Ռանսիերի հեղինակի հետ, ու փորձ է արվում հասկանալ գրքի ստեղծման տրամաբանությունը, փիլիսոփայությունը և այն նախադրյալները, որոնք հիմք են հանդիսացել այս աշխատանքը իրականացնել։ Իմ կարծիքով գիրքը անդրադառնում է 3 հիմնական հարցերի և կենտրոնանում է կրթական 3 հարցերի ուղղությամբ, որոնց շուրջ էլ կուզեի քննարկումը շարունակել։ Առաջինը այսպես կոչված ինտելեկտուալ էմանսիպացիայի մեթոդն է, դա հենց այն մեթոդն է, որը առաջարկում է Ժակ Օթոն և որի շուրջ կառուցված է իր մանկավարժական մոտեցումը։ Երկրորդը ինքնուսուցման դերի փոփոխությունն է, և որքանով է ինքնուսուցումը առհասարակ ազդեցություն ունենում ուսումնական գործընթացի վրա, և երրորդ կարևոր ուղղությունը գրքում իմ կարծիքով դա ավանդական ուսուցչի և նոր ուսուցչի, ժամանակակից ուսուցչի կամ հեղինակի կողմից առաջարկվող ուսուցչի դերի փոփոխությունն է։ Մի հետաքրքիր հատված եմ ուզում առանձնացնել, որ առաջին կտորը, այդ ինտելեկտուալ իմանսիպացիայի կտորը, մենք տեսնում ենք, որ Ռանսիերը փորձ է անում Ժակ Օթոյի միջոցով ցույց տալ, որ կրթությունը կարող է ունենալ և ազատագրող, և սահմանափակող նշանակություն և ֆունկցիա, և երկու հետաքրքիր կոնցեպտ առաջ քաշում, ու շատ հաճախ կարող ենք դա կարդալ գրքի էջերը թերթելիս, դա բթացման և ազատագրման հակասությունն է, և երկու տերմին է առաջարկում ու փորձում է տեսնել, թե սրանցից յուրաքանչյուր ինչպես է արտացոլվում կրթության բովանդակության մեջ։ Եկեք մի փոքր հատված ընթերցեմ դրա հետ կապված։
Բթացում կա այնտեղ, որտեղ մի խելքը ենթարկված է մեկ այլ խելքի։ Մարդը եւ մանավանդ մանուկը ուսուցչի կարիք կարող է ունենալ, երբ նրա կամքը բավականաչափ ուժեղ չէ, որպիսի նրան դնի ու պահի իր ուղու վրա։ Բայց դա շատ զուտ կամքի ենթարկումն է մեկ այլ կամքի։ Այն դառնում է բթացնող, երբ մի կամքը ենթարկվում է մեկ այլ կամքի։ Բթացում կկոչենք դրանց համանգնումը։ Ազատագրում կկոչենք այս երկու առնչությունների ճանաչված ու կիրառված տարբերությունը։ Ինչպես եմ ես մեկնաբանում այս պրոցեսը, իմ կարծիքով հեղինակը փորձում է ցույց տալ, որ յուրաքանչյուր ուսուցման գործընթացում մենք խնդիր ունենք հասկանալու, թե որտեղ է ավարտվում ուսուցչի դերը ու որտեղ է սկսվում սովորողի դերը, որտեղ է սկսվում սովորողի ազատականացման գործընթացը։ Եվ Ռանսիերը փաստորեն այստեղ մի գործիք առաջարկում, որը փոփոխության մեջ է դնում մեր քննարկումը, դա կամքի առկայությունն է։ Եվ կտեսնենք, որ շատ հաճախ նաև գրքում ասում է, որ մարդիկ ծնվում են հավասար խելքերով, իդեպ խելք բառի շուրջ մենք փոքրիկ քննարկում ենք ունեցել ավետիքի հետ, եւ թարգմանության հետ կապված կարծում ենք, որ այստեղ ավելի շատ պետք է խոսել ինտելեկտի մասին եւ նշել, որ բոլոր ինտելեկտներն են հավասար, սակայն պետք է փոփոխություն տեսնել կամքի դրսևորման մեջ, եւ կամքի արկայությունն է ազդեցություն ունենում սովորողի ինքնուսուցման, ինքնադրսևորման վրա։ Մեկ այլ կարևոր հանգամանք, որը գրքում շեշտադրվում է, նորից ազատագրման ու բթացման հակասությունն է։ Ինչ է ասում, որ ով ազատագրում է, պարտավոր չէ մտահոգվել, թե ազատագրվողը ինչ պիտի սովորի։ Նա կսովորի ինչ որ կուզի, գուցե ոչինչ։ Նա կիմանա, որ ինքը կարող է սովորել, միևնույն է, արդեն հասկացել է, թե ինչպես սովորել։ Այստեղ այդ ինտելեկտուալ իմանսիպացիայի քննարկումը կտրուկ շարունակվում է ու տեղափոխվում է մի հատ այլ տիրույթ, որը այսպես կոչված ինքնուսուցման տիրույթն է։ Մեզնից շատերը տարբեր կրթական համակարգերում փորձառություն ձեռք բերով, եւ շատ հաճախ հիմա 21-րդ դարի կրթության մասին, որ խոսում ենք, շատ հաճախ ենք նշում, որ ամենակարևոր հմտություններից մեկը, որ ուսուցման գործընթացում պիտի կարողանանք ձևավորել, դա սովորողների ինքնուսուցման ունակության ձևավորումն է, եւ փաստորեն մենք տեսնում ենք, որ դեռևս 1987 թվականին լույս տեսած այս գիրքը արդեն իսկ իր մեջ բանակում է այդ ինքնուսուցման կարևոր հայեցակարգը։ Բոլորիդ շատ ծանոթ սոկրատյան մեթոդը, որով ուսուցման գործընթացում առնչվում է, օգտագործում են ուսուցիչները, դասավանդողները, երբ Սոկրատը հարցադրումների միջոցով փորձում է լսանից բացահայտել, թե ինչպես են իրանք այս կամ այն ճշմարտությունը հասկանում, գալիս դեպի ճշմարտությանը, եւ Ռանսիերը ու Ժակոթոն կարծես հակադրվում են սոկրատյան այս մեթոդին եւ կարծում են, որ այն ամենը, ինչ որ Սոկրատը առաջարկում է, հակասում է մանկավարժության Ժակոթոյի կողմից առաջ քաշված այդ ազատագրման կոնցեպտին, որովհետև երբ որ հարցի միջոցով աշխատում է սովորողների հետ, ամեն ինչ անում է, որպեսզի սովորողները գան մի ճշմարտության, բայց այն ճշմարտությունը, որը ինքը որպես դասավանդող գիտի, եւ կարծես թե սահմանափակում է սովորողների ճշմարտության որոնման կամ ազատագրման հնարավորությունները։ Եվ ելի մի հատված ընթերցենք այստեղ, որ եւ շատ կարեւոր է տեսնել, թե ինչով է Ժակոթոյի մեթոդը, ասել է թե աշակերտի մեթոդը, արմատապես տարբերվում Սոկրատյան ուսուցչի մեթոդից։ Սոկրատեսն իր հարցումներով Մենոնի Ստրուկին բերում է մաթեմատիկական ճշմարտության, ճանաչողության, որոնք հենց իր մեջ են, նկատի ունի ուսուցչի գլխում են եւ ուսուցչի մտքում են։ Դրանում թերևս գիտելիքի ճանապարհ կա, բայց ոչ բնավ ազատագրման։ Ընդհակառակը Սոկրատեսը պիտի բռնի Ստրուկի ձեռքից, որպեսզի վերջինս կարողանա գտնել այն, ինչ իր իսկ մեջ է։ Նա երբեք չի քայլի մենակ, ընդ որում ոչ ոք նրանից քայլել չի է պահանջում, եթե ոչ միայն ուսուցչի դասը լուսաբանելու համար։ Այս միտքը, որ չի կարող ինքնուրույն քայլել, մեզ տեղափոխում է դեպի երկրորդ գլխավոր գաղափարը գրքի, ինքնուսուցման գաղափարը,
որովհետև ուժային այդ կառույցները, որի մասին խոսքի սկզբում նշեցի, տեսեք, Ռանսիերը նշում է, որ կրթական համակարգերը պրակտիկայում, հատկապես 19-20-րդ դարում, ձևավորվում են այնպես, որ վերարտադրեն ուժային համակարգերը եւ անհավասարությունները, եւ մենք տեսնենք, թե ինչպես ունենք կրթված հարուստների եւ կրթության հաստկրթությունից զրկված կամ կրթության հասանելիության խնդիր ունեցող աղքատների եւ այդ համակարգում առկա հիերարխիկ հարաբերությունները, հետո տեղափոխվում են արդեն հասարակություն եւ կարծես թե հասանելիության խնդիրը եւ ինքնուսուցման հնարավորության բացակայությունը լրացուցիչ մի հատ լծակ է, որով որ իշխանությունները քաղաքական հատկապես նպատակներով չեն լուծում կրթության խնդիրները, որովհետեւ այդ ուժային հիերարխիկ հարաբերությունները փոփոխության չեն ենթարկվեն։ Բայց սա չի նշանակում, որ գիրքը, այսպես ասած, առաջակաշում աղքատների կրթելու եւ ինքնուսուցումը դիտարկում է որպես աղքատների ուժեղացման մեթոդ, դրա մասին փոքրիկ դրվակ կա։ Ասում է, որ Ժակոթոյի մեթոդը ուրեմն շատ պարզ է, պետք է հայտարարել բոլորին, ամենքին ամենակարևոր նույթը։ Մարդը կարող է ուսուցանել այն ամենը, ինչ ինքը չգիտի։ Ընտանիքի մի հայր, աղքատու անգետ, կարող է ուրեմն ձեռնարկել իր զավակների կրթությունը։ Պետք է տալ այդ կրթության սկզբունքը, պետք է սովորել ինչ-որ բան, ապա դրան առնչել մնացած ամեն ինչը։ Համաձայն կարևոր սկզբունքի։ Բոլոր խելքերը հավասար են։ Այստեղ մենք կարծես թե տեսնում ենք, որ հեղինակն ասում է, որ այն դասական մոտեցումը, որ ուսուցիչը անպայման պետք է իմացածի տիրույթից նայի աշակերտին, որտեվ ներկայումս մենք ուսուցման պրոցեսում երկու դեր ունենք, հա, իմացող ուսուցիչ եւ չիմացող աշակերտ, եւ իմացող ուսուցիչը միշտ փորձում է խոսակցություններն ու բովանդակությունը տանել դեպի իր տիրույթ, իսկ աշակերտը չի կարողանում ինքնուրույն կողմնորոշվել, եւ եւ գալիս է այն կրիտիկական պահը, երբ ինքը պիտի կարողանա ինքնուրույն սովորել եւ նոր բացահայտումներ անել, ուսուցիչը օժանդակության եւ աջակցության կարիքն ունենում։ Այստեղա որ մենք տեսնում ենք գրքի երրորդ գլխավոր գաղափարն իմ կարծիքով, դա ուսուցչի դերի փոփոխությունն է, եւ կարեւոր է, որ մի հետաքրքիր միտք կա գրքում, ասում է, որ ուսուցիչը պետք է անհետանա եւ աշակերտներին թողնի սովորել միմյանցից։ Իհարկե ուսանողները, նկատի ունենալով աշակերտին, չգիտեն թե ոնց պետք է սովորել, բայց կարևոր է հնարավորություն տալ բացահայտել սովորելու տարբեր ճանապարհները։ Այստեղ մենք տեսնում ենք, որ հատկապես 20-րդ դարի համար սա մանկավարության տեսանկյունից հեղափոխական միտք է հնչում, որպես երկրորդ պլան մղել ուսուցչի գլխավոր դերը եւ առաջին պլանում ունենալ աշակերտին, նրա ունակությունները, նրա ինքնուսուցման հնարավորությունները։ Այս տեսանկյունից ուզում եմ անպայման նշել, որ գրքում մենք կարող ենք տեսնել բազմաթիվ օրինակներ, թե ինչպես է Ժակոթոն որպես հերոս, գրքի գլխավոր դերակատար, սովորողներին ուղղորդում, որ իրենք ինքնուրույն գնան ու բացահայտեն այս կամ այն բանը, որոնց մասին ինքը որպես ուսուցիչ որևէ պատկերացում չունի։ Գրքի գլխավոր ինձ համար դասեց մեկը, ես այն ընթերցել եմ 2017 թվականին, երբ թարգմանվել էր առաջին անգամ հայերեն, կարևոր եմ համարում, որովհետև ժամանակակից մանկավարժական փիլիսոփայության եւ մանկավարժական մտքի տեսանկյունից բավականին հետաքրքիր գաղափարներ է առաջ քաշում։ Մի կողմից սա կարծես թե քննադատական հայացք է մանկավարժական ավանդական մոտեցումներին, բայց միևնույն ժամանակ ոչ միայն մանկավարժության մասին։ Ու շատ հաճախ մեր բոլորի ակնկալիքներում ուսուցիչը անպայման պետք է լինի բազմագիտակ, բազմապրոֆիլ, ամեն ինչի մասին իմացած լինի, որպեսզի դասը արդյունավետ լինի եւ ազդեցություն ունենա սովորողի վրա, բայց այս գիրքը եւս մեկ անգամ մեզ հնարավորություն է տալիս մտածելու այն հարցի շուրջ, որ միգուցե մեզ ամենագետ ուսուցիչներ պետք չեն, այլ պետք են ուսուցիչները, ովքեր պատրաստ են սովորողներին հնարավորություն տալ ինքնաբացահայտվել եւ ինքնաճանաչողությամբ զբաղվել։ Եթե քննադատական հայացք նետենք գրքի բովանդակությանը, շատերին կարող է հետաքրքրել, թե որքանով է աշխատում Ժակոթոյի մեթոդը պրակտիկայում։ Բազմաթիվ փորձառություններ են եղել տարբեր համալսաներում, այդ թվում կիրառելու Ժակոթոյի մեթոդը որպես համընդհանուր մեթոդ։
վերցնել այս մեթոդը եւ տարածել տարբեր կրթական համակարգերի վրա տարբեր երկրներում, բայց այստեղ կարևորը նկատի ունենալ, գրքում էլ է այդ մասին հիշատակվում, որ այս մեթոդը հենց յուրահատուկ է նրանով, որ չի վերաբերվում ընդհանուր հասարակություններին կամ ընդհանուր կրթական համակարգերին, եւ այն պահից սկսած եւ այս երբ այս մեթոդը մենք պրոյեկտենք տարբեր համակարգերի վրա, այն կդադարի գոյություն ունենալ։ Որպես ամփոփում կուզեի նշել մի ընթերցել մի հատված, որը որ լավագույնս իմ կարծիքով արտացոլում է Ժակոթոյի մտքերը, դա իր շիրմաքարին գրված մի կարևորագույն արտահայտություն է։ Նա մահացել է 1840 թվականի օգոստոսի 7-ին, նրա շիրմաքարին, որը Պերլաշեզում է գտնվում, աշակերտները փորագրել են իր ամենակարևոր մտավոր ազատագրման հավատամքը։ Ես հավատում եմ, որ Աստված մարդու հոգին ստեղծել է ունակ կրթվելու մենակ, առանց ուսուցչի։ Նախ Ժակոթոյի կերպարի մասին, ինչպես տեսանք, Ժոզեֆ Ժակոթոն պատմական կերպար էր եւ նրա կենսագրությունը շատ առումներով, գծերով նման է օրինակ Ջեք Լոնդոնի կենսագրությանը, ով բազմաթիվ մասնագիտություններ էր փոխել, կյանքի տարբեր ոլորտներում էր իրեն փորձել։ Ժակոթոն նույնպես եղել է օրինակ իրավաբանության դասախոս, ռետորաբանություն է դասավանդել, փորձել է մի շարք զբաղմունքներ, անգամ պատգամավոր է ընտրվել, եւ այս վայրիվերումներով կենսագրությունը մի օր նրան բերում հասցնում է Բելգիայի Լյուվեն քաղաք, որտեղ հարկադրանքի բերումով է հայտնվում եւ ստանձնում է ֆրանսիական գրականության դասախոսի թափուր պաշտոնը Լյուվենի համալսարանում։ Այստեղից էլ գալիս է հենց նաեւ գրքի վերնագիրը, դիպուկ վերնագիրը, անգետ ուսուցիչը, որովհետեւ Ժակոթոն ստիպված էր դասավանդել մի լսարանում, որտեղ ուսանողները չգիտեին ֆրանսերեն։ Խոսում էին հոլանդերեն, Ժակոթոն իր հերթին չգիտեր հոլանդերեն եւ պետք է այդ ուսանողներին սովորեցներ ֆրանսերեն եւ ֆրանսիական գրականություն։ Թարգմանչի միջոցով մի գիրք է փոխանցում նրանց, Ֆենելոնի Տելեմաքոսը, որը լույս էր տեսել Բելգիայում ֆրանսերեն եւ հոլանդերեն։ Եվ ասում է, որ ինքնուրույն փորձեք հասկանալ, սովորել, սերտել այս գիրքը։ Եվ վերջում ապշած էր արդյունքներից, երբ ուսանողները շատ ֆրանսիացիներից ոչ պակաս արդյունքներ էին ցուցաբերում եւ գրքի վերաբերյալ իրենց դատողություններն էին ներկայացնում, բավականին պատշաճ ֆրանսերենի, բավականին պատշաճ լավ մակարդակով։ Եվ այստեղից Ժակոթոն գալիս էին եզրակացության, որ ինչ որ բան սովորեցնելու համար պարտադիր չէ լինել դրա մասնագետը կամ իմանալ այդ առարկայի մասին ինչ որ մի բան, կարելի է սովորեցնել լինելով լիովին անգետ։ Ուսուցիչը պետք է աշակերտին բացատրի ինչ որ մի բան, եւ հակասականությունը նրան մեկ այն, որ հենց ինքն էլ որոշում է, թե արդյոք աշակերտը յուրացրել է, սերտել է այն ինչ որ իրեն բացատրում են։ Ուսուցիչն է տալիս գնահատականներ, նաև պիտակներ այն մասին, թե ով է խելացին, ով անխելքը, ով է յուրացրել նյութը, ով ոչ, եւ այս հարաբերությունները դնում են նաև հետագա իշխանական ստորադաս վերադաս հարաբերությունների հիմքը։ Հենց կրթական համակարգից է ամեն ինչը սկսում։ Եվ նշում է Ռանսիերը, որ հենց սովորեցնողը, բացատրողը կարիք ունի անկարողի, չհասկացողի, որպեսի եւս մեկ անգամ իր իշխանությունը վերահաստատի, իր կարգավիճակը ընդգծի։ Կամքի վերաբերյալ նշվում է, որ ուսուցչի դերը նրանում է, որ աշակերտին, սովորողին նաեւ պարտադրի սովորելը։ Այսինքն խնդիրը ոչ թե սովորելու ունակության մեջ է, այլ ըստ Ռանսիերի եւ նաեւ ըստ Ժակոթոյի սովորելու կամքի եւ ցանկության մեջ։ Սովորողը ուղղակի ծուլանում է, չի ցանկանում սովորել, համարում է, որ չի կարող, եւ ուսուցչի դերն է նրան մի կողմից ոգեշնչել եւ նաեւ այնպիսի մի շրջանակ գծել, որտեղ ուղղակի չսովորելը հնարավոր չի լինի։
կարող ենք այստեղ հիշել օրինակ բարոն Մյունխաուզենի օրինակը, որ սեփական ձեռքերով իր իսկ մազերից բռնած իրեն հանում է ճահճից։ Մոտավորապես նման մի իրավիճակի մեջ է դնում սովորողին անգետ ուսուցիչը, որը ասում է, որ ոչ որևէ բացատրություն չկա, որևէ բան ես չունեմ քեզ տալու սովորեցնելու, դու ինքդ պետք է կերտես քո գիտելիքը։ Այդ դեպքում հարց է առաջանում, թե ինչպես կարելի է սովորել, եթե ուսուցիչը ինչ-որ մի բան չի տալիս, առնչությունների միջոցով։ Այս մեթոդը կարելի է անվանել սովորել առնչությունների միջոցով։ Օրինակ, ասում է, մեջբերեմ գրքից, կարող ես ճանաչել այդտեղ օտարը, որ աշակերտներիցս մեկը արհեստով փականագործ շրջանակ է անվանում, էլ տարը, որին անկյունաչափ է անվանում։ Պատմիր ինձ յուրաքանչյուր տարի ձևի մասին, ինչպես որ կնկարագրեր մի անծանոթ առարկա կամ վայր, չասես, թե չես կարող։ Փականագործը, որ օտարը կլորակ է կոչում և էլ անկյունաչափ, արդեն մտածում է առնչությունների միջոցով։ Միշտ էլ կա մի բան, որ անգետը գիտի և որը կարող է համեմատության եզր ծառայել, որին հնարավոր է առնչել ճանաչելու մի նոր բան։ Եվ էլի մի հետաքրքիր օրինակ, որ կուզեի մեջ բերել, օրինակ, ասում է, ենթադրենք ինչ-որ մեկը տառերը չգիտի, թող նեղություն քաշի և աչք գցի օրացույցի վրա, միթե չգիտի ամիսների կարգը և չի կարող կռահել, հունվար, փետրվար, մարտ, նա հաշվել գիտի մի քիչ, ով է նրան խանգարում հանգիստ հաշվել, հետևելով եղած գծերին, ճանաչելով նրանում այն գիրը, որ ինքը գիտի, նա գիտի, որ իր անունը Գիյոմ է և որ հունվարի 16-ն իր ծննդյան օրն է։ Գիտի, որ փետրվարը 28 օր ունի։ Հստակ տեսնում է, որ մի սյունակն ավելի կարճ է, քան մյուսները, հետևաբար կճանաչի 28-ը և այսպես շարունակ։ Այսինքն մարդը, ով նույնիսկ թվերը լավ չգիտի կամ տառերը չգիտի, կարող է ուղղակի օրացույցին նայելով գտնել, օրինակ, ամենակարճ ամիսը, հասկանալ, որ այդ կարճ ամիսը ուրեմն փետրվարն է, դրա վերջին թիվը ուրեմն 28-ն է, և այսպես քայլ առ քայլ, փոքր քայլերի միջոցով սովորել մի բան, հետո դրանց առնչել մնացած այլ բաները, որ ինքը չգիտի, և գնալ առաջ։ Կամ օրինակ, աղքատ ընտանիքի մի հայր, որին նաև անդրադարձավ Միշան, ասում է, որ կարող է սովորեցնել իր զավակին աղոթքի միջոցով։ Շատ ընտանիքներ, որտեղ կրթության հնարավորություններ չկան, վստահաբար իրենց երեխաներին սովորեցնում են աղոթքը։ Եվ կարող է օրինակ ընտանիքից ինչ-որ մեկը ասել, որն է, կարող է խնդրել իր հարևանին գրի առնել աղոթքը և հետո երեխային ասել, օրինակ, որն է առաջին բառը, որն է երկրորդ բառը, փորձիր գտնել այդ բառին նման մեկ այլ բառ, հետո տառերը համեմատել, հասկանալ, որը որ տառն է և այսպես շարունակ։ Սոկրատեսի մեթոդի մասին Ռանսիերը տալիս է բավականին կտրուկ ձևակերպում, ասելով, որ սա կրկեսի կենթանավարի մեթոդ է։ Ինչու, որովհետև Սոկրատեսը հարցեր է տալիս զրուցակցին, փորձելով նրան բերել այն ճշմարտությանը, որի կրողը Սոկրատեսն է։ Եվ իրականում մենք էլ հաճախ որպես դասավանդող, ուսուցիչ, դասախոս հաճախ ենք այս մոտեցումը կիրառում, երբ որ օրինակ լսարանում մեր աշակերտներին կամ ուսանողներին հարցեր ենք տալիս, բայց մտքում ունենալով որոշակի ճշմարտություն։ Եվ փորձում ենք նաև այնպես հարցերը ձևակերպել, որ ուղղորդենք նրանց դեպի որոշակի միտք կամ ճշմարտություն։ Եվ ստացվում է, որ մենք իրականում բեմադրության հետ գործ ունենք, ոչ թե իրական մտքի առաջացման, ոչ թե իրական որոնման։ Մենք ուղղորդում ենք նրանց ինչ-որ մի կոնկրետ ճանապարով։ Ռանսիերը չի կարող շրջանցել անհավասարության հարցերը և բերում է բոլորի սերվի քաջ ծանոթ մի օրինակ, որ օրինակ մի ընտանիքում երկու երեխա, երկու եղբայր, որոնք թվում է ունեն նույն պայմանները, նույն հանգամանքները, ամեն ինչով հավասար են, բայց նրանցից մեկը հասնում է որոշակի հաջողությունների, մյուսը ոչ, այդ դեպքում որն է նրանց
տարբերությունը ինչն է պատճառը եւ ջերմերանդորեն պայքարելով խելքերի անհավասարության գաղափարի դեմ ռանսերը առաջարկում է մի այլ գաղափար, որ տարբերությունը կամքերի գործադրման մեջ է։ Մեկը կարողանում է իր կամքը գործադրել, լինել կենտրոնացած, ուշադիր սովորել, մյուսը տարբեր հանգամանքների բերումով իր կամքը չի գործադրում։ Իհարկե սա գրքի կարելի ասել թույլ կողմերից մեկն է, որովհետև ստացվում է, որ անհավասարության դեմ պայքարելով մենք մի նոր ուրիշ գործոն ենք ներմուծում, կամքի գործոնը, եւ ստացվում է հիմա այլ, որ մարդիկ անհավասար են ոչ թե խելքերի պատճառով, այլ կամքերի։ Կամքը, եթե համարենք բնածին մի երևույթ, մի բան, այստեղից կարող ենք բխեսնել, որ ուրեմն անհավասարությունը եւս ունի բնածին արմատներ կամ հիմքեր։ Խոշոր հաշվով կարծես թե ոչինչ չի փոխվում։ Արհամարանքի մասին, սա էլ մի հետաքրքիր հասկացություն է, Ռանսերը ասում է, որ մեր ամբողջ կյանքը փաստորեն մեր հարաբերությունները փոխանակման հարաբերություններ են։ Չկան անհավասար խելքեր։ Պարզապես մարդկանց մի մասը նախընտրում է չգործադրել իր կամքը, չմտնել այդ պատասխանատվության ներքո կամ ծուլանում է, եւ այդ պատճառով համաձայնում է, որ ինքը պակաս խելք ունի եւ մյուսները օրինակ իրենից ավելի խելացի են։ Առաջանում է խավերի ու դասակարգերի բաժանումը։ Մարդիկ, որոնք ոսկի ցեղի մարդիկ են, այսինքն մտավոր աշխատանքով զբաղվող մարդիկ, կառավարողներ, իշխողներ եւ ստորադաս խավերը, որոնք հիմնականում ֆիզիկական աշխատանք կատարողներն են։ Ըստ Ռանսերիս այս բաժանումը պայմանական է։ Ուղղակի մարդիկ գնում են փոխանակման եւ մի կողմը վերցնում է օրինակ այդ իշխանությունը, մյուսը ազատվում է այդ պատասխանատվությունից, սրա վրա կառուցվում է մեր ամբողջ հասարակական կարգը եւ համակարգը։ Եվ արհամարանքի մասին երբ որ խոսում ենք, մի հետաքրքիր օրինակ էլ մեջբերում եմ կուզեմ անեմ։ Օրինակ, ասում է Լուվենի պրոֆեսորական տիտղոսը չնչին բան է Փարիզում։ Փարիզի արհեստավորը գիտի, թե իրենից որքան ստորակային գավառի արհեստավորները, որոնք էլ իրենց հերթին գիտեն, թե որքան հետամնաց են գյուղացիներ։ Այսինքն մեկը մյուսին փոխադարձաբար այս խմբերը արհամարում են, իրենցից ավելի ցածր են համարում։ Ինչն է մտածողին ստիպում արհամարել բանվորի խելքը, եթե ոչ բանվորի արհամարանքը գյուղացու նկատմամբ։ Գյուղացունը իր կնոջ, այս կնոջը հարևանի կնոջ եւ այսպես անվերջ։ Եվ առաջանում է այս պարադոքսը, երբ որ վերադասներն ու ստորադասները փոխ կապակցված են եւ երկուսն էլ անհավասարության պատրանքի մեջ են, այսինքն թեև չկա իրականում անհավասարություն, բայց ավելի հեշտ է դյուրին է գալ համաձայնության այս պայմանականության շուրջ եւ ամեն մեկը ըստ դրա գտնում է իր տեղը հասարակական կարգում։ Եվ վերջում նաեւ մեթոդի կիրառելության մասին, ինչին նաեւ Միշան անդրադարձավ, այս մեթոդը հստակ է ըստ հեղինակների, ինչու հեղինակների, որովհետեւ Ռանսիերը օգտվում է Ժակոթոյի գաղափարներից, մեջբերում է դրանք եւ հաճախ դժվար է տարբերել, թե նրանցից ով է այդ պահին խոսում գրքում ու մտքերն են։ Հեղինակների համար հստակ է, որ այս մեթոդը չի կարող լինել համընդհանուր կիրառվող մի բան, որովհետեւ երբ որ մենք ստեղծում ենք հաստատություններ, հաստատությունները շատ բան փչացնում են։ Հաստատությունները չեն կարող գնալ արմատական ծայրահեղ լուծման եւ ասել օրինակ անգետ ուսուցիչը կարող է դասավանդել։ Նրանք միշտ գնում են կոմպրոմիսի եւ ընդհանրը ավելի կատարելագործված մեթոդներ են մեզ առաջարկում։ Ինչտեղ Ժակոթոյի եւ Ռանսիերի մոտեցումը շատ ավելի արմատական են։ Նրանք պնդում են, որ կարելի է սովորեցնել լինելով անգետ։ Իսկ հաստատությունները հակված են, ինչպես Միշան նաեւ նշեց, վերցնել այս մեթոդները եւ օգտագործել իրենց իսկ վերարտադրության համար։ Եմ միտքը կուզենի ավելացնել, Ավետիքը նշեց, որ այս գրքի գլխավոր առանցքային, այսպես ասած, դրույթը կամքի արկայությունն է, որը հնարավորություն է տալիս սովորողներին չիմացողից դառնալ իմացող։
Այստեղ մենք տեսնում ենք համեմատություն մանկավարության այլ տեսությունների հետ եւ մի փոքր էլ հակադրություն։ Օրինակ այնպիսի հեղինակի հետ, ով Պաուլո Ֆրեյերն է, քննադատական մանկավարության տեսության հեղինակը, նա ինչ էր ասում, ասում էր, աղքատները չեն կարողանում փոփոխություններ իրականացնել հասարակության մեջ, որովհետեւ իրենք զրկված են կրթության իրավունքից, հասանելի չէ կրթությունը։ Ոչ թե իրենք կամք չունեն, իրենք կամք ունեն, բայց չունեն այդ հնարավորությունը։ Ռանսիերը կարծես չէ շրջում է այս պատմությունը եւ ասում է, եթե կամք լինի, հնարավորություններ կլինեն։ Ինձ դուր է գալիս նաեւ այն գաղափարը, որ հեղինակը սովորողներին հնարավորություն է տալիս նաեւ մի կարևոր հմտություն ձեռք բերել, որը նորից ժամանակակից մանկավարության, այսպես անկյունաքարային մտքերից մեկն է, այդ ռեֆլեքսիվ ունակությունը, որովհետև շատ հաճախ մենք տեսնում ենք, ինչպես Աժակոթոն իր սովորողների հետ վերլուծում տեղի ունեցող իրադարձությունը, հնարավորություն տալիս ինքնուրույն քննադատական հայացք նետել, եզրահանգումներ անել սեփական փորձառության վերաբերյալ, եւ կարծես թե այս կերպ մենք սովորողների մոտ ձևավորում ենք այդ ռեֆլեքսիոն վերլուծական հմտությունները, որոնք 21-րդ դարի կարևորագույն պահանջներ են։ Անպայման խորհուրդ կտամ ընթերցել գիրքը ամբողջությամբ, որովհետև ձեզնից յուրաքանչյուրը դրա մեջ կարող է գտնել հետաքրքիր օրինակներ, որոնք մի փոքր հուշում են, թե ինչպես կարելի է ավանդական մանկավարժական փիլիսոփայական պարադիգմերը փոխել եւ այլ տեսանկյունից նայել իրականությանը։ Գրքի ամբողջ հռետորությունը կամ պաթոսը հանձնարարությունն է, կամավորությունը։ Այսինքն շատ կարևոր է հասկանալ պարտավորությունը ինչ է, կամ մեկ ուրիշ բառ ասենք ստանալը, հա, կրթության դեպքում ասում են կրթություն ենք ստանում, կրթություն չեն ստանում, կրթությունը ձեռք են բերում։ Այսինքն Ժակոթի միջոցով Ռանսիերը պատմում է կրթության գործընթացում մարդու մարդ դառնալու, իբրև անձ արտադրվելու պրոցեսը, եւ դա կամային պրոցես է, եւ դա կամավոր պրոցես է։ Եթե չկա մարդ դառնալու, անձ դառնալու ձգտումը, կրթությունը որպես այդպիսին չի, ուրեմն կրթությունը չի ստացվում, կրթությունը չի ձեռք բերվում։ Երեխաները, փոքրիկները, իրենք իրենցով շատ այսպես հետաքրքիր սովորողներ են, հետազոտողներ են, փորձում են ճանաչել աշխարհը, հատկապես մինչ նախադպրոցական տարիքը, եթե այսպես դիտարկելու լինենք եւ նայենք, կտեսնենք, որ ակտիվ կերպով սովորում են առանց նույնիսկ ուղղորդման, իրենք հենց ինքնուրույն գնում են դրան։ Ուզում եմ հարցադրում անել, որտեղ է մեծերի այդ միջնորդությունը, այսինքն այն բացը, որ հետո մենք ունենում ենք եւ երեխաները սովորողից հետաքրքիր, հետաքրքրվող երեխաներից դառնում են չսովորողներ կամ ծույլ, այսպես ասած, մարդիկ։ Այդ մեր կողմից, մեծահասակների կողմից սահմանված այդ, այսպես ասած, ճշմարտությունները, սկսում ենք մի կողմից ասում ենք, այ դու արդեն մեծ ես, բայց դու պիտի մեծ լինես մեր ուզած ձևով։ Դու ազատություն ունես, բայց պետք է ազատ լինես մեր ուզած ձևով։ Հա, դու կարաս կինոներ նայես, չգիտեմ, ինչ որ բան անես, բայց միայն այն ցանկից, որը մենք ենք քեզ տալիս։ Ու այդ բախումը իմ կարծիքով սկսվում է այն փուլում, երբ որ մենք դադարում ենք լսել, ինչ է իրականում երեխան ուզում, դադարում ենք իրան իրական ազատություն տալ, անկամ եթե մենք չենք ուզում խոստովանել, բայց միևնույն է սովորեցնել իր մեջ բռնության տարունը, որովհետև մենք ուզում ենք մեր իմացածը այնինչ, որ մենք գիտենք հենց այդ շրջանակում, հենց այդ ձևով իմանա դիմացինը։ Դիմացինը, որը միգուցե եթե մեր իմացածը այդ ձևով, այդ շրջանակով չփոխանցենք, լրիվ ուրիշ կերպ կարողանար իմանալ։ Հետևաբար սովորելու process-ի մեջ ինչ որ իմաստով բռնության process կա մեծահասակի կողմից սովորողի նկատմամբ, ժամանակակից հասարակությունը ցույց է տալիս, որ սովորեցնողի դերում հիմա ներկայիս իրականության մեջ շատ հաճախ հենց երեխաներն են, ովքեր ունեն ավելի քիչ կյանքի փորձառություն,
ավելի քիչ միգուցե այլ հարցերի շուրջ իմացություն, բայց իրանք ավելի շատ են մեզ սովորեցնում, քան մեզ թվում է։ Ինչ Միշան խոսում էր, ես էլի փորձում եմ գրքից պատասխաններ գտնեմ։ Մի քանի մեջբերում որ ենթադրում եմ հենց ձեր հարցին նաև արձագանքում, պատճառներից մեկը այս ուսուցչի գիտում լինելն է, ոչ թե անգետ, այլ գիտում լինելը։ Գիտուն ուսուցչի գիտությունը շատ է դժվարացնում նրան չխախտել մեթոդը։ Նա իմանում է պատասխանը և նրա հարցերը բնականաբար ուղղորդում են աշակերտին։ Նրանք իրենց հարցերով շրջահայացորեն ուղղորդում են աշակերտի խելքը, բավականաչափ շրջահայացորեն, որպեսզի աշխատեսնեն այն, բայց ոչ այնքան, որ այն թողնեն ինքն իրեն։ Այս մի բան, այսինքն հեղինակության ու գիտելիքի հարցն է, որ ուսուցիչը ոչ մի կերպ չի ցանկանում իր դիրքը զիջել իշխանական ու թողնել, որ աշակերտը գնա իրեն հարմար ուղիներով, թեկուզ ինչ-որ հարցում մոլորվելով։ Մեկը այս հարցն է, մյուսը հիացմունքն է ուսուցչի անձով, այս մյուս մեջբերումը։ Նա զարմանում է, շոշափում է, նա նկատում է աշակերտը, հետ է շրջում, տեսնում իր առաջնորդին, զարմանքը փոխակերպում է հիացմունքի և այդ հիացմունքը բթացնում է նրան։ Աշակերտը զգում է, որ մեն մենակ խողնված նա չէ հաղթահարի այդ ինքը։ Էլի, եթե անկյաս լինենք, մեր դերը հաճախ սովորեցնողի, մենք նաև ակամա օգտագործում ենք կամ ծառայում են մեր իսկ նկատմամբ այդ հիացմունքի առաջացնելու։ Ուզենք թե չուզենք, ձևավորում են ինչ-որ հիացմունք ուսուցչի անձով, որ ինքը գիտի, ինքը կարողն է, ինքին ձեռքը բռնած ստանողն է, ու հենց սա է մյուս պատճառն է, որ բերում է բթացման։ Օրինակ Ֆրեյերը մի շատ հրաշալի աշխատանք ունի, ես ամեն հանդիպմանը չեմ զլանում և ուզում եմ խնդրել ինչ-որ մեկը հանձնառություն ունենա թարգմանելու դա հայերեն, ճնշվածների մանկավարժություն է կոչվում այդ աշխատանքը, որ իրար կոնցեպտով շատ նմանա ձեր հարցի պատասխանի այսպես պատճառներին, երբ որ մենք սովորեցնում ենք բոլորին ու հնարավորություն ենք տալիս իրան ինքնուրույն սովորելու, ազատագրվելու, իշխանությունը կորցնում ենք, իմացության հիմքի վրա կառուցած իշխանություն, որովհետև մենք դադարում ենք լինել այդ պահի, այդ իրավիճակի թելադրողը, հիերարխիկ հարաբերությունների մեջ դադարում ենք լինել վերևում, այլ ինչ որ իմաստով հավասար ենք դառնում կամ միգուցե անգամ իջնում ենք այդ սանդղակում, ու պատճառներից մեկը Ֆրեյերի դեպ դրա մասին շատ է հիշատակում, որ ինչու հարուստները թույլ չեն տալիս, որպեսզի լավ մեթոդները տարածվեն և աղքատները կրթվեն։ Եթե կրթությունը այդքան լավ բան է, ինչու այդ մեթոդները ավելի չեն տարածում, ինվեստիցիաներ չեն անում եւ այլն, պարզ պատճառով, որպեսզի այդ հիերարխիկ հարաբերությունները կարողանան վերարտադրվել։ Եթե գրքում ամեն ինչի պատասխանատուն ի վերջո կամքն է, ապա ինչպես է մեկնաբանում կամքի ձևավորումը մարդու մոտ այն բնածին ռեսուրսը, որը մաշվում է, թե ձերբերովի ռեսուրս, թե ինչ որ հաստատում բան, որ ամբողջ կյանքում ուղեկցումը։ Կամքը նաև սահմանում է շատ հստակ չի, օրինակ մի տեղ ասում է, որ կամքը և բանականությունը հոմանիշներ է, նույնացնում այսինքն ասելը, ասում է, կամքը հենց նույն բանականությունն է, դա բանականության նաև ուժն է, զորությունն է, ինչ-որ մի բան անել, շարժը մարդուն նրա խելքը ինչ-որ մի ուղղության, բայց թե կամքը երևթին ոնց է ձևավորվում, ինչ պայմանների ներքո և այլն, սրա այստեղ ուղղակի ընդհատվում այս շրթան ու որևէ հարցը, ու սա հենց ոնց որ ես նշեցի, ամենա այդ համակարգի թույլ կետերից մեկն է, որովհետև մի անհավասարություն է, մենք կարող ենք հետացնել փոխարինել մի ուրիշ անհավասարություն, կարող ենք ասել, որ լավ, համաձայն ենք, մարդիկ ունեն հավասար ինտելեկտ կամքեր, բայց ունենք այս անհավասարությունը, որտեղ կամքերն են տարբեր։ Հիմա սկսենք պայքարել կամքերի անհավասարության դեմ, մեծ հաշվով կարծես թե բան չի փոխվում։ Եթե այս մեկնաբանությունն ենք ընդունում, որ ծմելու պահից եղած ընդդեմ մի բան է, ուրեմն այս համակարգը խնդիրը չի լուծում, ինչի համար որ ստեղծվել էր։ Հիմնական ասելիքը գլխավոր այդ հավատամքն է, որ անհավասարություն չկա, որ մենք մի մեծ պատրանքի մեջ ենք ապրում, մենք ասենք նկատմունքի ընդհանրապես մարդկությունը, մարդկության պատմությունը, որ կան ծնվելու պահից ունակ մարդիկ, կարող մարդիկ, խելք ունեցող կամ շատ խելք ունեցող, և
ոչ այդքան խելացի, այլ այդ մերժվում է ու այդ է թիրախավորում, բայց դրա փոխարեն մի ուրիշ բան ունեցում, կամքը։ Հիմա ստացվում է, որ լավ, քերքով չենք անհավասար, կամքերով ենք անհավասար, էական բան է փոխվում դրանից, այլ նույն հիերարխիկ հարաբերությունները կարող են կառուցել, ասել, որ քանի որ սրանք ավելի կամքով ուժեղ էին, իրենք դարձան գիտնականներ, կառավարիչներ ու նախագահներ, մյուսները չէ։ Դա մասնակցային պարտիցիպատոր հարաբերություններին է վերածվում աշակերտ ուսուցիչ ճանաչողական աշխատանք, այսինքն նրանք միասին են ճանաչում այն, ինչ է տրադիցիոն կրթական մշակույթում վերածվում է օբյեկտ-սուբյեկտ հարաբերության, այստեղ կորում են ուղղակի սուբյեկտային զուտ սուբյեկտ-օբյեկտ հարաբերություններին և այն իշխանությունը, որը հաստատում է ամեն անգամ ուսուցիչը աշակերտին հանդիպելիս։ Այսինքն այստեղ մենք նույնպես վերադառնում ենք ինչին ձգտում է ժամանակակից արվեստ, այսօր շատ տարածված է պարտիցիպատոր այդ մեխանիզմները, այդ թվում է թատրոնում և երաժշտության մեջ, որտեղ ստեղծում է նույնիսկ այդ սիտուատիվ այդ սիտուացիաները, որտեղ մարդիկ իրանք դառնում են ստեղծագործական աշխատանքի կարևոր հեղինակներից մեկը, ոչ իրավաբանական իմաստով։ Հիմա դուք մեզ մի քիչ պտհացրեցիք, թե մի քիչ ազատագրեցիք, վերջում։